Ողջույն սիրելի հեռուստադիտողներ, մենք այս պահին սկսում ենք մեր աշխատանքը Գառնու հեթանոսական տաճարից եւ թե ինչպիսին է այն քիչ հետո ձեզ կներկայացնենք, սակայն մինչ այդ ես ցանկանում եմ բոլորի ուշադրությունը ուղղել դեպի ինձանից աջ, քանի որ այստեղ Գառնու հրաշքներն ու քաղցրահամ մեղրն է այստեղ վաճառվում, իրենց իսկ ձեռքով պատրաստված գաթան, պահածոներ, մի խոսքով այն ամենը, ինչ հնարավոր է այստեղից վերցնել եւ տանել ձեր բնակարաններ։ Այնպես որ ես հենց այս պահին կփորձեմ նրանց պատրաստած համեղ ուտեստներից։ Սա թթու լավաշ է, սիրելի հեռուստադիտողներ, ահա ինձ այստեղ հյուրասիրում են Գառնու ամենահայտնի գաթան, խորիզով գաթա է ի դեպ, կխնդրեի մեր օպերատորին, որպեսզի ընդհանուր իր տեսքը ցուցադրեր, թե ինչպիսի տեսք ունի եւ որքան մեծ է։ Սիրելի հեռուստադիտողներ, հենց նոր ինձ հյուրասիրեցին իրենց իսկ պատրաստած մաճառը, որը հետագայում վերածվում է քաղցրահամ կամ դառը գինու, այնպես որ ես քիչ հետո կփորձեմ եւ կասեմ, թե ինչպիսին է համը։ Մեզ այստեղ հյուրասիրեցին նաև քաղցր շարոց, ինձ եւ մեր օպերատորին, այնպես որ մենք սա եւս կփորձենք, իդեպ ցանկանում եմ նշել, որ սա Հայաստանի իմ ամենասիրելի քաղցրավենիքն է, որը հենց այս պահին կփորձեմ եւ կասեմ, թե ինչպիսին է համը։ Անմահական է։ Գառնու հեթանոսական տաճար։ Հին հայկական հեթանոսական տաճար է Կոտայքի մարզի Գառնի գյուղում, Ազատան գետի աջ ափին։ Հայաստանի պատմության եւ մշակույթի անշարժ հուշարձանը։ Տաճարը հելենիստական շրջանի ճարտարապետությանը բնորոշ պերիպտեր տիպի կառույց է։ Պերիպտեր նշանակում է 4 կողմից սյունաշերտով եզերված աղոթասրահ։ Կանգնեցված է բարձր պատվանդանի վրա, որի գլխավոր մուտքի առաջ ունի 9 աշճանից բաղկացած քարե սանդուղքներ։ Եռանկյուն ճակտոնը եզերված է ատամնաշարի եւ բուսական ու երկրաչափական քանդակների հարուստ համադրությամբ։ Երկթեք տանիքը ծածկված է բազալտե սալիկներով, միացված արճիճով ամրացված գամերով։ Վիմագրական, մատենագրական ու հնագիտական նյութերի համատեղումով արդեն պարզված է, որ տաճարը կառուցել է Տրթատ առաջին թագավոր Նիժ թագավորության 11-րդ տարում, այսինքն մեր թվարկության 77 թվականին։ Ամրոցի եռանկյունաձև տարածքը հարավից հարավ-արևմուտքից մասամբ արևելքից եզերված լինելով մինչև 300 մետր բարձրություն ունեցող ժայռերով հյուսիսից, հյուսիս-արևմուտքից եւ արևելքից շրջապատված է 14 աշտարակների հաջորդականությամբ ստեղծված պարսպապատով, որի ամբողջ տրամագիծը եւ պարագիծը 314.28 մետր է։ Տաճարի 24 սյուները խորհրդանշում են օրվա 24 ժամերը։ Իսկ տաճար տանող աշճաններն այնքան խոշոր են եւ դժվար մագլցելի, որ վերև հասնելուց հետո դժվար է պատկերացնել, որ ընդամենը 9 աշճան է բարձրացել։ Աշճանների բարձրությունը եւս պատահական չէ։ Նույնիսկ ամենաթիկնեղ եւ բարձրահասակ մարդը բարձրանալով տաճար ստիպված է խոնարհվել ամեն աշճանի հետ։ Աշճանների հանդիսավոր վերելքը պահանջում է դանդաղ վեհապանծ ռիթմ։ Անհնար է վազել բարձր աշճաններով, ստիպված է խոնարհվել ու խորհել։ Տաճարը նվիրված է եղել արևի աստված Միրհին։ Միրհը իբրև լույսի ճշմարտության խորհրդանիշ հաճախ պատկերված է եղել ցլի դեմ մենամարտելիս։ 301 թվականից Հայաստանը քրիստոնեություն ընդունում է որպես պետական կրոն։ Պատմիչների վկայությամբ Տրթատ III-ի զորքերը հրով ու սրով հաստատում էին նոր կրոնը։ Անողոքաբար ոչնչացնում հեթանոսական տաճարները, աստվածների մարմարյա արձանները։ Հեթանոսական ամեն ինչ հրի էր մատնվում։ Հեթանոսական մեհյանների տեղերում քրիստոնեական եկեղեցիներ էին կառուցվում։ Գառնի տաճարը անվնաս է մնացել Տրթատ III թագավորի քրոջ Խոսրովադուխտի շնորհիվ։ Խոսրովադուխտը խնդրում է եղբորը չավիրել Գառնու տաճարը, քանի որ այն շատ կարևոր է իր համար։ Թագավորը ընդառաջում է քրոջ աղերսին եւ հրահանգում սահմանափակվել միայն հեթանոսական Աստծո պատկերները ոչնչացնելով։
Սիմֆոնիա կամ բազալտե երգեհոն։ Ահա այս շքեղ հուշարձանը, որը ընդգրկված է Հայաստանի բնության հուշարձանների ցանկում, գտնվում է Գառնի գյուղում։ Եվ ցանկանում եմ նշել, որ այն 6-անկյուն եւ հնգանկյուն բազալտի քարերից է բաղկացած եւ մոտավորապես ձգվում է 50 մետր բարձրության վրա։ Եվ այս ամենը ել ավելի շքեղ եւ ազդեցիկ է դարձնում Ազատ գետը, որը ինձանից ձախ է գտնվում, հաղորդելով վայրին ել ավելի էքսցենտրիկ, ել ավելի խորհրդավոր տեսք։ Եվ այս ամենին մենք իհարկե կարող ենք ծանոթանալ մի փոքր շրջելով եւ տեսնելով, թե առհասարակ ինչեր է անում բնությունը առանց մարդկային որևէ գործոն ցուցաբերելու։ Եկեք միասին գնանք, սիրելի հեռուստադիտողներ։ Բնական հուշարձանը նշանավոր է իր հիասքանչ արհեստական թվացող ժայռերով, որոնք կազմված են կանոնավոր 6-անկյուն գլաններից։ Վերջիններս ձգվում են ստորից մինչև ձորի գլուխ եւ ստացել են քարերի սիմֆոնիա անվանումը։ Զարմանահրաշ այս ժայռերը գոյացել են բարձր ճնշման պայմաններում, հրաբխային լավայի, սառչելու եւ բյուրեղացման արդյունքում։ ՄԱԿ-ի զբոսաշրջային համաշխարհային կազմակերպության UNWTO 2013 թվականին զբոսաշրջային պաստառների մրցույթում Եվրոպա կատեգորիայում հաղթող ճանաչվեց Հայաստանը քարերի սիմֆոնիա պաստառով Եվրոպայի հանձնաժողովի 44 անդամ երկրների շարքում։ Ազատ գետի հենց անմիջապես ափին, որտեղ գեղեցիկ տեսարան է բացվում, սիմֆոնիան աչից, ձախից, գետը եւ մենք մեջտեղում փորձում ենք ձեզ համար ել ավելի գեղեցիկ եւ ել ավելի տպավորիչ կադրեր ստանանք, սիրելի հեռուստադիտողներ ջան։ Սիրելի հեռուստադիտողներ, ցանկանում եմ նշել, որ այստեղ սիմֆոնիային հարակից հատվածում ամբողջությամբ անվերջ հոսող ջրեր են, որոնք բուժական ազդեցություն ունեն եւ մարդիկ գալիս են այստեղից տանում իրենց տները, որպեսզի իրենց առողջությունն էլ ավելի բարելավեն։ Եվ ցանկանում եմ նշել, որ քանի որ այստեղ այդքան էլ հարմար չէ ձմռան եղանակին խմել, այնտեղ հատուկ աղբյուր են կառուցել, որտեղից էլ ես ինքս կփորձեմ եւ կամտեսեմ, կտեսնեմ Գառնի իսկական ջուրը, թե ինչպիսին է եւ կպատմեմ ձեզ քիչ հետո։ Գնացինք միասին։ Հեռուստադիտողներ, բազալտե սիմֆոնիայից հոսում է քաղցրահամ եւ սառնորակ բուժիչ ջուրը, որը ես եկել եմ համտեսելու, իսկապես սառնորակ է եւ համի մասին քիչ հետո կպատմեմ ձեզ։ Իսկական հայկական սառնորակ աղբյուրի ջուր։ Սիրելի հեռուստադիտողներ, երբ գաք Գառնի, անպայման մի մոռացեք ձեզ հետ վերցնել որևէ շիշ, որի մեջ կարող եք լցնել այս քաղցրահամ եւ անմահական ջուրը։ Իսկ դուք մնացեք LP Life Stories հաղորդաշարի հետ եւ մենք միասին կտեսնենք, թե այսօր ուր ենք այցելելու։ Խոստանում եմ շատ հետաքրքիր է լինելու։ We could run away. You and me together, baby, we don't gotta stay. Let's lose our minds. We could go crazy and leave it all behind. It could be glorious, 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 glorious. It could be glorious, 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 glorious. Say what you feel. I don't even
know if this is real. How can you like me? You're as close. Սիրելի հեռուստադիտողներ, մենք այս պահին գտնվում ենք մի ժայռի կողքին, որտեղ պետք է երազանք պահենք, քարը նետելով անցքի մեջ։ Եվ հիմա ես կվերցնեմ 3 քար։ Ստուգելու համար արդյոք կկատարվի մեր երազանքը, թե ոչ։ Խնդրեմ, այս պահին առաջին քարն ենք նետում, որի արդյունքում կտեսնենք արդյոք երազանքը կկատարվի, թե ոչ։ Առաջինը ոչ, ապարդյուն։ Երկրորդն ենք փորձում, դա էլ չստացվեց։ Սա երրորդն է եւ վերջինը, տեսնենք ինչ է ստացվում։ Շատ մոտ էր։ Բայց ամենա վերևում։ Եթե դե ասելա, երկրորդ քարը հաստատ ընկել է այս։ Երկրորդը ինչ է երազանք պահել։ Շատ լավ երազանք էի պահել։ Նա չասես պսակվել է, չէ։ Չէ։ Սիրելիներս, այս պահին մեզ է միացել Գեղարդ վանքի աշխատակիցներից Մկրտիչը, ով մեզ ավելի հանգամանալից կներկայացնի, թե արդյոք ինչպիսին է եւ ինչպիսի պատմությամբ է օժտված Գեղարդի վանքը, եւ որը կառուցվել է 4-րդ դարում, հետագայում արդեն 13-րդ դարում գրականության մեջ շատ տարբեր տեղեկատվություններ կան, իսկ այդ ամենի մասին մեզ ավելի հանգամանալից կներկայացնի Մկրտիչը։ 4-րդ դարում կառուցվել առաջինը, որը կոչվել է Այդի վանք։ Այսինքն քարայրների վանք։ Ինչի համար, որովհետև ապրել են քարայրներում, դրա համար կոչվել է, իսկ ինչի համար են հետագայում 13-րդ դարում անվանափոխել Գեղարդավանք, որովհետև այս վանքը, որ կառուցել են, բերել են ստեղ պահելու Սուրբ Նիզակի ծայրը, որը մենք անվանում ենք Գեղարդ։ Եվ պահել են մինչև 18-րդ դարը։ Դրա համար անվանափոխել են, դարձել է Գեղարդավանք։ Իսկ ինձ կասեք, որտեղ է օրինակ երկչախումբը կանգնում եւ որ ժամանակ է լինում եւ ինչով է տարբերվում մյուս վանական համալիրներից հենց Գեղարդավանքը։ Երկչախումբը պատարակների ժամանակ ունենք երկչախումբ, որը ներսում է։ Եթե պետք է անցնենք ներս, ես ասեմ ձեզ երկչախումբը որտեղ է կանգնում։ Իսկ կան եւ երկչախմբեր, որոնք գալիս են արդեն Բացօթյա։ Վերևը երիկել։ Երկրորդ հարկում ենք, որը ակուստիկան շատ հզոր է։ Եվ այնտեղ երկու։ Շատ լավ։ Իսկ կասեք, թե Գրիգոր Լուսավորիչը ինչ կապ է ունեցել եւ արդյոք նա այստեղ է բնակություն հաստատել որոշ ժամանակ, թե ոչ։ Գրիգոր Լուսավորչի անունով նույնիսկ խուց ունենք։ Այն կողմից, որ բարձանում ես, դա կոչվում է Գրիգոր Լուսավորչի խուց, որ ասենք երևի ապրել է, աղոթել է։ Շատ լավ։ Մեզ կուղեկցեք արդեն վանքի ներսը տեսնենք։ Այստեղ ինչ խաչքարեր են եւ ինչպիսի ճարտարապետություն է։ Ինչ է խորհրդանշում։ Այս մասը։ Այո։ Ահա։ Սա արևելյան նշան։ Արվածահատուկ այն նպատակը, որ ասենք վանքին ասելուց գոնե վանքին վերջ տան չավերեն։ Իսկ սա ինչ է։ Սրանք խոցեր են, որ ասենք ապրել են։ Հենց անմիջապես սա ասենք Գրիգոր Գրզիկի խոց են անվանում, որ Գրիգոր Գրզիկը եղել է երաժշտագետ եւ ստեղ այն ժամանակ ունեցել են երաժշտական դպրոց։ Կպատմեք այստեղի պատմությունը։ Երկու հատվածները գլխավոր եկեղեցին, սա կոչվում է Գավիթ։ Կառուցվել են Զաքարյան իշխանների օրոք։ Գլխավոր եկեղեցին կառուցվել են 1215 թվականին, Գավիթը մի քիչ ուշ 1225-ին, որպես հավաքատեղի, ժողովատեղի, որովհետև այն ժամանակ, ասենք, եկեղեցու տարածքը փոքր է, շատ մարդիկ հավաքելու համար կառուցվել է Գավիթը, ուշ պատճառներով էր գալ։ Սրանք
կառուցված է, քարայրադակ, դրել կառուցել են, իսկ մնացած մասերը դրել արդեն ժայռափորներ են։ Ժայռափորներ են։ Այո, ժայռափորներ են, մենք երթականությամբ կանցնենք կնայենք։ Հիմա նայենք գլխավոր եկեղեցին, Շատ որը լավ։ կոչվում է կաթողիկ է։ Հետո նոր մնացած մասը։ Շատ լավ։ Երեք եկեղեցի կա Համալիրում։ Սա գլխավոր եկեղեցին է, կոչվում է կաթողիկ է, եւ եկեղեցական արարողությունները կատարվում են այստեղ։ Գավիթի 4-րդ պատը տեսեք ջահը կառուցված չի։ Եկեղեցին ու գավիթը կպցրել են, կառուցել են ջահերը, նոր մնացած ժայռափոր աշխատանքներ են։ Երեք հատված ստեղ ներքևում ունենք երկրորդ հարկ։ Երկրորդ հարկ։ Բոլորը ժայռափորներ են, հիմա կնայենք ժայռափոր։ Շատ լավ, գնացինք։ Սա երկրորդ եկեղեցին է Համալիրի, որը կոչվում է Սուրբ Ավազանի եկեղեցի, այսինքն մկրտության ավազանը, որտեղ մկրտություններ կատարեն այն ժամանակին։ Բոլոր հատվածները փորվել են վերևից ներքև։ Իսկ այս պահին տեսնում ենք, որ որևէ ավելորդ լուսավորություն չկա եւ բնական լուսավորություն է։ Չկա, ստեղ բնական լուսավորություն է, եւ հիմնական լուսավորությունը տեսնում եք վերևի անցից։ Իսկ սա հատուկ խորհրդավոր ինչ-որ նշանակություն ունի, թե պարզապես այդպես է եղել, այդպես էլ պահպանվել է։ Այսպես է եղել, այսպես էլ պահպանվել է։ Իսկ այստեղ ջուրն էլ մաքուր ջուր է, համարվում է սուրբ ջուր, որովհետեւ մինչև քրիստոնեության ընդունումը ստեղ եղել է հեթանոսական պաշտպանությունը, բայց իհարկե ջուրանդեղի սուրբ չէ, երևի դրսի մասից։ Հետո որ փորել են ջուրանդեղ է։ հասկացա։ Այսինքն այստեղ մարդիկ երազանք են պահում եւ դախում։ Լվացում են, խմում են, հետները տանում են։ Ցավոք սրտի սիրելի հեռուստադիտողներ, մենք մեզ հետ չենք վերցրել որևէ իր, որի մեջ կարող ենք տանել այս ջուրը, այդ իսկ պատճառով ես եւ կլվացվեմ եւ կխմեմ այս ջուրը եւ երազանքս կպահեմ։ Սիրելի հեռուստադիտողներ, այստեղ այնքան մութ է, որ ես շատ դժվարությամբ եմ տեսնում, թե ուր եմ գնում։ Երևի թե ինձ իմ հեռախոսը կօգնի, որպեսզի տեսնեմ որտեղ է ջուրը։ Ահա։ Ես եկա, երազանքս եմ պահում եւ կխմեմ այս սառնորակ ջուրը, իսկապես շատ սառն է։ Սա սուրբ ջուր է համարվում։ Երազանքը պահված է։ Հուսանք այն կկատարվի։ Ժայռափորները լրիվ փորվել են Պրուշյան իշխանների օրոք։ Ես ձեզ ասեցի, որ ներկայ Սակարյան իշխանների օրոք, մնացածը Պրուշյան իշխանների օրոք։ Եվ բոլոր ժայռափորները, ասենք Պրուշյան իշխանների միջոցները վարված։ Սա կոչվում է Պրուշյան իշխանների տոհմական դամբարան, այս մասը։ Տոհմական դամբարան, իսկ այստեղ գերեզմանակարեր կան։ Պրուշյան իշխանների տոհմից դեռ Որ թվականից են պահպանված, որ դարից։ Էլի 13-րդ 13-րդ դարից։ Իսկ ինչ է սա խորհրդանշում։ Տոհմական զինանշան։ Զինանշանը։ Առյուծները շղթայված, արծիվ պահմագարանը, առյուծից վերև անցկա, տեսեք։ Ահա։ Երկրորդ հարկը միացնում առաջի հարկին։ Դեռ երկրորդ հարկն է, հիմա կբարձրանանք նայենք։ Շատ լավ։ Ձայնը որ խոսում են, զգում եք, չէ՞, ինչ լավ է։ Այո, արձագանքում եմ։ Բայց այնտեղ ավելի ուժեղ է։ Ու երկշախտը որ վերևում երկում է, ստեղ կարելի է կանոն լսել, այնքան ուժեղ է ոստի։ Իսկ նախկինում տարբեր մուտքերով են եղել, թե հենց այսպես է եղել։ Չէ, հենց այսպես է։ Տեսեք, ներսի կողմից ոչ մի հատ, ասենք հարդարման, ոչ մի տեսակի աշխատանք չի արված։ Ոնց կառուցել են իրենց կա։ Թակարակը տեսեք այս ճեղքերը։ Այո։ Ամենավերևից մինչև պոլը ասում են։ Սրանք մնացել են երկրաշարժից հետո։ Տարբեր ճարտարապետներ են եղել, թե մեկ ճարտարապետ է եղել։ Ժայռափորների մասով եղել է Գազակ ճարտարապետը։ Ու ժայռափորները ընդհանուր որ հաշվում են 48 տարի աշխատել են ժայռափորները։ 48 տարի։ 1240-ականներին ջրի մասը որ կա։ Վերջացրել, այս երկու հատվածը վերջացրել են 1273 թվականին, ընդհանուր արդեն աշխատանքը վերջացրել են երկրորդ հարկում 1288 թվականին։
Սիրելի հեռուստադիտողներ, ահա այս ամբողջ ժայռը քանդակված է մարդկային ձեռքով եւ որևէ քար դրված չէ քարի վրա, այն ամբողջությամբ փորագրված է եւ ահա դուք ինքներդ տեսնում եք, թե որքան գեղեցիկ պատմամշակութային կոթողի այն վերածված եւ քիչ հետո մենք մուտք կգործենք արդեն երկրորդ հարկ, որտեղ էլ մեզ Մկրտիչը կպատմի, թե ինչեր են նախկինում տեղի ունեցել։ Ինչ է սա։ Սա ներքևում ապակիուցածկած էր, այստեղ բաց է, ջրայերացման համար փոսեր են ապրված։ Իսկ այստեղ ինչ է։ Սա Սա արդեն պրոշանիչխաների էլի տոհմական դամբարանն է, այստեղ դամբարանը կոչվում է Փապագի եւ Ռուզուքանի դամբարան։ Փապագը պրոշանիչխանի որդին է, Ռուզուքանը Փապագի կինը։ Ինչ հավասարաչափ է, չէ, արված ամբողջությամբ։ Կարելի ասել, որակյալ մասնագետներ են աշխատել ինչ ժամանակ։ Սիրելի հեռուստադիտողներ, ես ձեզ հետ ցանկանում եմ կիսվել այստեղի աներևակայելի ձայնի արձագանքմամբ։ Այո, հզոր իսկապես, խնդրեմ ես կծափահարեմ եւ դուք կլսեք, թե ինչպիսին է այստեղի արձագանքը։ Ուղիղ 1 րոպե այստեղ ձայնային հնչյունը պահվում է։ Այդպես է, չէ՞։ Հատուկ սարքերով չափել են, իսկ նենց, ասենք, անձնականջով կարելի է մոտ 30 վայրկյան լսել ձայնը։ Որ ձայն ենք հանում, հիմա ձայն հանել ու լսեք, թե ինչքան երկար է։ Ահա։ Սա միայն պետք է սեփական փորձով գալ, հասնել այստեղ եւ վայելել այն ամենը, ինչը նախկինում մեր թագավորներն են ունեցել։ Բարձրանանք այս պահին Գրիգոր Լուսավորչի այն հատվածը, որտեղ նա բնակություն է հաստատել ժամանակին, ճիշտ է։ Ճաղավանդակադրած, բայց որ ներս ենք մտնում աջ կողմից էլ, ձախ կողմից էլ, ոնց որ փոքր սենյակներ են։ Փոքրիկ սենյակներ։ Դենցելի հեռուստադիտողներ, մենք ավարտեցինք մեր նկարահանումները Գեղարդի վանքում, որի համար հատուկ շնորհակալություն ենք հայտնում Մկրտիչին, ով մեզ հանգամանալի կերպով ներկայացրեց ամբողջ վանքի պատմությունը, մի քանի դար մեզ տեղափոխեց ետ եւ մենք բոլորս հասկացանք, թե ինչպիսին էր նախկինում եւ ինչպիսին է այժմ։ Շնորհակալություն։ Խնդրեմ, երբ պետք կլինի, ուրախ կլինեմ ձեզ օգնելու համար։ Շատ շնորհակալ ենք։ Ձեզ բարի ճանապարհ։ Շատ շնորհակալություն։ Դենցելի հեռուստադիտողներ, մնացեք LP Live Stories հաղորդաշարի հետ եւ մենք միասին կայցելենք Հայաստանի գեղատեսիլ վայրերը։ Գնացինք։ Ooh, yeah. Come on. Baby, I'm not running around looking for nobody else. Սիրելի հեռուստադիտողներ, մենք այս պահին գտնվում ենք Սարդարապատի հերոսամարտի հուշահամալիրում։ Այստեղ են տեղի ունեցել 1918 թվականի ճակատամարտի ամբողջ գործողությունները։ Ի պատիվ այդ ամենի 50 տարի անց մեր հերոսներին նվիրված կառուցվել է այս հրաշք հուշահամալիրը։ Եկեք սիրելի հեռուստադիտողներ, միասին այցելենք, տեսնենք, թե ինչից է կառուցված, ինչպես է կառուցվել եւ ում կողմից է կառուցվել։ Հուշահամալիրը գտնվում է բարձունքի վրա, որից բացվում է Արաքս գետի եւ Արարատյան դաշտի տեսարանը։ Արարատի գագաթից մինչև Արագած, մինչև Գեղամա լեռնաշղթայի նախալեռներ։ Հնարավոր է տեսնել Սարդարապատի ճակատամարտի ռազմադաշտը, զորքերի տեղակայման եւ մարտական գործողությունների վարման տարածքը։ Զանգակատան կառուցման հարցում էական դերակատարում են ունեցել ճակատամարտի նախօրեին տեղի ունեցած իրական դեպքերը։
Երբ նորին Սրբություն Գևորգ 5-րդին խնդրեցին հեռանալ Սուրբ Էջմիածնից եւ տեղափոխվել Սևանա լճի կղզու վանքը, նա դուրս եկավ տաճարի բակում կանգնած ժողովրդի մոտ եւ ասաց, որ չի լքի հայկական բոլոր եկեղեցիների մայր եկեղեցին, որը նախնիներից է ժառանգել։ Եթե հայկական բանակը եւ հայ ժողովուրդը չկարողանա թշնամուն կանգնեցնել, չկարողանա փրկել մեր սրբությունները, ապա ես պատրաստ եմ մեռնել հենց այս պահին, այստեղ մեր տաճարի շեմին, որպես ձեր հոգևոր հայր։ Եվ եթե վերջը եկել է, ապա ինչու չմեռնել պատվով եւ արիաբար, չսողալով թշնամու առաջ։ Կաթողիկոսը բոլոր եկեղեցիներին եւ հոգևորականներին հորդորեց ժողովրդին մարտի հանել։ Եվ մայիսի 21-ից 29-ը Արագածոտնից մինչև Սևան հնչում էին եկեղեցու զանգերը, բոլորին կոչ անելով ռազմաճակատի դաշտ գալ։ Այսօր 3 շարքով կանգնեցված են հուշահամալիրի զանգերը։ Դրանք կարծես պատրաստ են զանգահարելու եւ ոտքի հանելու ժողովրդին վտանգի պահին, ինչպես այն դաժան պայքարի օրերին, երբ զանգերը 6 օր շարունակ ղողանջում էին ժողովրդին հանելով ազատագրական պատերազմին, ղողանջը տարածելով ամբողջ Արարատյան դաշտով։ Իսկ այսօր հանդիսավոր արարողությունների ժամանակ հնչեցվում են Սարդարապատի համալիրի զանգերը։ 1918 թվականին Արմավիր քաղաքը կոչվում էր Սարդարապատ։ Հենց ի պատիվ քաղաքի էլ կոչվում է հուշահամալիրը։ Իդեպ, սիրելի հեռուստադիտողներ, ցանկանում եմ նշել, որ Ավարայրի ճակատամարտը պատմության մեջ մշտապես համեմատվում է Սարդարապատի ճակատամարտի հետ։ Արդեն շատերդ հասկացաք, որ մենք գտնվում ենք Էջմիածին քաղաքում։ Ցանկանում եմ նշել, որ Էջմիածնում են գտնվում Էջմիածնի Մայր Աթոռը, Սուրբ Գայանե վանքը, Սուրբ Ռիփսիմե վանքը, Շողակաթ եկեղեցին, Մարիամ Աստվածածին եկեղեցին։ Եվ բնավ էլ պատահական չէ, որ Էջմիածինը համարվում է Սուրբ քաղաք։ Եկեք միասին հենց այս պահին այցելենք Սուրբ Մայր Աթոռ Էջմիածին։ Ըստ ավանդության տաճարը կառուցվել է 301-ից 303 թվականներին, ինչպես արդեն նշեցինք։ Արքայական ապարանքների մոտ Վաղարշապատ քաղաքում, հեթանոսական տաճարի վայրում։ Ինչպես բազմիցս նշել ենք, այժմ եւս մեկ անգամ հիշեցնենք, որ Հայաստանն առաջին երկիրն է աշխարհում, որը 301 թվականին Տրթատ 3-րդի օրոք քրիստոնեությունն ընդունեց որպես պետական կրոն։ Ըստ Ագաթան Գեղոսի հայոց պատմության, գիշերային մենության մեջ մտորումներով տարված լուսավորիչը մի հիասքանչ տեսիլք տեսավ։ Աստծո միածին որդին իջավ երկնքից եւ ոսկե մուրճով հարվածեց գետնին, ցույց տալով այն վայրը, ուր պետք է կառուցվեր Էջմիածնի Սուրբ տաճարը։ Այստեղից էլ առաջացել է Էջմիածին անունը, այսինքն Էջ, գրաբար, իջավ, միածինը։ Սակայն Էջմիածին եզրը չի օգտագործվել մինչև 15-րդ դար։ Ավելի վաղ աղբյուրները տաճարը կոչում են Վաղարշապատի կաթողիկե եկեղեցի կամ պարզապես կաթողիկե։ Կաթողիկե Սուրբ Էջմիածնի տոնը նշվում է Սուրբ Զատկից 64 օր հետո կամ հոգելուսային կիրակին հաջորդող 3-րդ կիրակին։ Տաճարի սկզբնական շենքը մասամբ փայտաշեն էր, որով հեշտությամբ ենթարկվել է բնական եւ քաղաքական երևույթների պատճառած ավերումներին։ Այժմյան գոյություն ունեցող շենքի մանրամասն մասնագիտական քննությունից պարզ երևում է, որ նախկին 303 թվականին հիմնարկված շենքը միանգամայն գոյություն չունի։ Անմիջապես իմ առջևում գտնվում է Մայր Աթոռ Սուրբ Էջմիածին եկեղեցին, սակայն այն գտնվում է վերանորոգման մեջ, որի պատճառով մենք չենք կարող ներս մուտք գործել եւ ձեզ համար բացահայտել, թե ինչպիսին է այն։ Սակայն ցանկանում եմ եւս մեկ փաստ արձանագրել, որ հենց այստեղ է պահպանվում Գեղարդը, որի մասին քիչ առաջ խոսեցինք, որը կցուցադրենք մեր հաղորդաշարի շրջանակում, ինչպես նաեւ այստեղ է նստում նաեւ մեր կաթողիկոսը։
Էջմիածնի Սուրբ Հռիփսիմե եկեղեցին հայկական նշանավոր եկեղեցիներից է եւ այն ներառված է ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային ժառանգության ցուցակի մեջ։ Ավանդության համաձայն Հռիփսիմեն քրիստոնյա կույսերի հետ խուսափելով Դիոկլետիանոս կայսեր հալածանքներից փախչում են Հայաստան եւ քրիստոնեություն քարոզում, որտեղ հայոց Տրթատ 3-րդ մեծ արքայի կողմից նույնպես հալածանքների են ենթարկվում եւ սպանվում իր հավատակից 32 կույսերի հետ միասին։ Հռիփսիմյան կույսերի նահատակների տեղում Տրթատ արքան եւ Գրիգոր Լուսավորիչը կառուցում են վկայարան, կիսագետնափոր հանգստարան, վրան քարաշնչ հորսյուներով ամփովանի։ 5-րդ դարին այն ավերել են պարսիկները։ Սահակ Պարթևը կառուցել է նորը հենց նույն վայրում։ Եկեղեցին հիմնադրվել է այդ նույն վայրում 618 թվականին Կոմիտաս առաջին Աղցեցի կաթողիկոսի կողմից։ Ավագ խորանի արձանագրությունում կաթողիկոսն իրեն անվանել է կառուցողը Սուրբ Հռիփսիմեի։ Սուրբ Գայանե վանք միջնադարյան կրոնական կառույց Էջմիածին քաղաքի հարավային կողմում, Սուրբ Գայանեի եւ նրա երկու ընկերուհիների նահատակման վայրում։ Այստեղ ըստ Ագաթան Գեղոսի 301 թվականին Գրիգոր Լուսավորչի ղեկավարությամբ եւ նրա գծած հիմքի վրա Տրթատ 3-րդ մեծը, նրա քույր Խոսրով Դուխտը եւ Աշխեն Թագուհին վկայարան են կառուցել։ 395 թվականին Սահակ Պարթևը կառուցել է Սուրբ Գայանե վկայարանը։ 630 թվականին Եզր առաջինը քանդել է վկայարանը եւ տեղում սրբատաշ տուֆով շինել այսօրվա կանգնեցված Սուրբ Գայանե եկեղեցին, վանական միաբանություն հաստատելով։ Սուրբ Շողակաթ եկեղեցի։ Եկեղեցին գտնվում էր Վաղարշապատի հյուսիսային կողմում, այժմյան Էջմիածին քաղաքում, Արքունի հնձանների տեղում։ Կառուցված ըստ ավանդության Հռիփսիմյաց կույսերից Սուրբ Մարիանեի նահատակության վայրում։ Իդեպ ցանկանում եմ նշել, որ ընդգրկված է ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային ժառանգության ցանկում։ Ըստ ավանդության հիմնադրվել է այն տեղում, ուր Հռիփսիմյան քրիստոնյա նահատակների վրա շող է կաթել։ Այժմյան գմբեթավոր դահլիճի հորինվածքով եկեղեցին կառուցվել է 1694 թվականին։ Հատակագծի ձևերը եւ համաչափությունները բնորոշ են այդ տիպի վաղ միջնադարի կառույցներին, որը ենթադրել է տալիս, որ շողակաթ եկեղեցին կառուցվել է 6-ից 7-րդ դարերում շինության հիմքերի վրա։ Սուրբ Գրիգոր Լուսավորիչը վիրապից ելնելուց հետո կույսերի նահատակության վայրում կառուցում է 3 մատուռ։ Առաջինը Սուրբ Հռիփսիմեի գերեզմանի վրա, երկրորդը Սուրբ Գայանեի եւ երրորդը հնձանում։ Այն կույսի գերեզմանի վրա, ով հիվանդության պատճառով չկարողանալով միանալ Հռիփսիմեի մարմինը թաղելու համար գնացած քույրերին, մնում է հնձանում եւ այնտեղ էլ նահատակվում։ Ագաթան Գեղոսը Հռիփսիմյան կույսերի պատմությունը մեզ հասցրած գլխավոր պատմիչը այս կույսի անունը չի հիշատակում, սակայն հետագայի ավանդությունը նրան Մարիանե է անվանում։ Այս հնձանում էր, երբ երկնքից կաթեցին Տիրոջ լույսի շողերը։ Այդ իսկ պատճառով Սուրբ Մարիանեի մատուռը Սուրբ Շողակաթ անունն է կրում մինչ այսօր։ Սուրբ Մարիամ Աստվածածին Մայր եկեղեցին գտնվում է Էջմիածին քաղաքում, Մայր տաճարից փոքր հեռավորության վրա։ Այն կառուցվել է 1767 թվականին Սիմեոն Երևանցի կաթողիկոսի օրոք։ Վազգեն առաջին կաթողիկոսի օրոք 1986 թվականին վերանորոգվել է եկեղեցին եւ կառուցվել զանգակատունը։ Եկեղեցու արևելյան պատին ավագ խորանի ձախ կողմում կա մի արձանագրություն։ Այս Սուրբ եկեղեցին կառուցվեց եւ գյուղն անջատվեց աթոռից նրա պարսպի կառուցման հետևանքով։ Տեր Սիմեոն Սրբազան կաթողիկոս Երևանցու ծախսերով եւ հրամանով, ի պատիվ Սուրբ Աստվածածնի, որի անունով կառուցվեց 1767 թվականին։ Ահա այսպիսին է արձանագրությունը։ Եվ այժմ այն գործում է որպես հայաստանյաց առաքելական եկեղեցու Արմավիրի թեմի աթոռանիստ եկեղեցի։ Մենք ավարտեցինք մեր նկարահանումները Էջմիածին քաղաքում։ Սիրելի հեռուստադիտողներ, մնացեք LP Live Stories հաղորդաշարի հետ, կհանդիպենք հաջորդ շաբաթ։ Խոստանում եմ, ել ավելի հետաքրքիր է լինելու։